Այսօր Նինոսմինդայի Զուրաբշվանյայի անվան պետական վարչական դպրոցում անցկացվեց քննություն, որին մասնակցում են 5 խմբեր, ամեն մակարդակի 2 խումբ եւ այդ 2 մակարդակի 3 խումբ։ Քննությունը հանձնելու ժամկետը սահմանված է 3 ժամ։ Առաջին 2 ժամում ունտընդիրները լրացրեցին իրենց տրված թեստերը, այնուհետև հանձնեցին բանավոր քննություն, որի նպատակը պարզել թե ինչպես են ունտընդիրները տիրապետում բանավոր վրացերենին։ Մե վար պեդագոգի մշակ Նինոցմինդիս մունիցիպալիտետի Սոպեր Գորելովկիս նոմեր 1-ի Սաջարո սկոլաշի։ Մե 67 թվականի հրած դավ դիվար կարտուլենիս կուրսեբզե ձալյան մաղոպիլի վար։ Միմ դինարի կուրսեբիտ։ Ախլա վաբարեմ ամեորե գամոցդաս դա ձալյան մինդա գավագրձելո մոմդենո էտապեբի։ Զուրաբշվանյայի անվան պետական վարչական դպրոցը շրջանի վրաց լեզվին տերապետել ցանկացող բնակիչների համար դարձել է ուսուցման կարևոր կենտրոն։ Դպրոցում կազմակերպվող լեզվի ուսուցման երանցիա դասընթացներին հաճախելով կար ժամանակացվում ունկնդիրները ձեռք են բերում հաղորդասման անհրաժեշտ գիտելիքներ։ Նրանք ազատ կարողանում են շփվել ոչ միայն տարական, այլև մասնագիտական մակարդակով։ Սակամոցտո կոմիսիայի ծավալի գախլավարտ Մայա Միքաուտացե, ԱԿԿ-ի ծերեփլիս սախմծեփո ունիվերսիտետի ասոցիերեբուլի պրոֆեսորը ვაკვირდები გამოცდების მიმდინარეობას ამ ეტაპზე ყავს 1 2 და 1 ჯგუფის დონის მოსწავლეები ძალიან კმაყოფილი ვარ ამ ეტაპისთვის ყურადღებიანები არიან მონდომებულები არიან და შვენივრად მუშაობენ Վրաստանի տարբեր բարձրագույն ուսումնական հաստատությունների դասախոսներ եւ Քութայիսի ժամանած մասնագետներն ընդունեցին ԱՄԵԿ եւ ԱԵՐԿՈՒ մակարդակներն անցած ունկնդիրների քննություն։ Քննությունն ընթացավ նույն ձևաչափով, ինչպես նախկինում։ Նախ ունկնդիրները սահմանված 2 ժամում լրացրեցին իրենց տրված թեստերը, այնուհետև հանձնեցին բանավոր քննություն, որի անցկացման հիմնական նպատակը խոսքի ստուգումն էր, այն թե ինչպես են ունկնդիրները տիրապետում բանավոր վրացերենին։ Զուրաբշվանյայի անվան պետական վարչական դպրոցի ուսման տեղողությունը 3-4 ամիս է, 120 դասաժամով, ինչպես Նինոսմինդայում, այնպես էլ գյուղերում գործում է ուսումնական կենտրոն մոբիլային խմբեր։ Լեզվի տիրապետումը յուրաքանչյուր քաղաքացու համար կարևոր նշանակություն ունի, թե աշխատանքի տեղավորման առումով եւ թե հաղորդակցվելու։ Როგორც ხედავთ, მიმდინარეობს საგამოცდო პროცესი 7 და წნარ გარემოში. დღესობით ნინოწმინდის რეგიონულ სასწავლო ცენტრში საგამოცდო პროცესი გადის 58 მსმენელი. 5 ჯგუფია, აქედან 2 A2-ია და 3 A1 ჯგუფი. უსურვებ ყველას წარმატებას და შემდეგ ეტაპზე გადასვლას, რაც ძალიან მნიშვნელოვანია მათთვის. Պետական լեզվի մատյան անհրաժեշտությունը մշտապես եղել է ու շարունակում է մնալ կառավարող մարմինների ուշադրության կենտրոնում։ Հավելենք, որ այսօրվա դրությամբ Նինոսմինդայի Զուրաբշվանյայի անվան պետական վարչական դպրոցում սովորում են 17 խումբ։